Հայ ազգի մարզիկ Արման Ծառուկյանը հաջող խաղադրույքի արդյունքում շահել է շուրջ 5.7 միլիոն դոլար։ Նա 1 միլիոն դոլարի խաղադրույք էր կատարել ամերիկացի պրոֆեսիոնալ MMA մարտիկ Ջասթին Գեջիի հաղթանակի վրա։ Գեջին UFC Freedom 250 մրցաշարում հաղթեց Իլիա Տոպուրիային, դառնալով UFC-ի թեթև քաշային կարգի անվիճելի չեմպիոն։ Սակայն այդ հաղթանակը ճակատագրական եղավ Արման Ծառուկյանի համար, բերելով նրան միլիոնավոր դոլարների շահում։ Այս խոշոր շահումը մեծ աղմուկ էր բարձրացրել սպորտի աշխարհում։ Ի դեպ, մինչև UFC Freedom 250 մրցաշարում Ջասթին Գեջիի և Իլիա Թոփուրիայի մրցամարտը Արմանը X-ում գրառում էր կատարել։ Ջասթին, եթե հաղթես, քեզ համար նոր Ram պիկապ ունեմ։ Առաջ։ Արման Ծառուկյանը հայտնի լրագրող Արիել Հելվանիի հաղթական թողարկման ժամանակ հաստատել է, որ անպայման գնելու է մեքենան և արդեն Գեջիից հարցրել է, թե ինչ գույն է նա ցանկանում։